Aleluya tes. Aleluya tes. Jesús, men kok arika unenk tes. Nunisk men chenk patkeratsnum te inchkan unenk kok arika tes. Դու այն ամենն ես, ինչի կարիքը մենք ունենք Տեր, ու դու բավական ես Տեր, մենք կարիք ունենք, որ քո հոգին գա ու լցնի քո տունը Տեր, Աստծո հոգի, մենք հրավիրում ենք քեզ, ինչպես երկրպագության ժամանակ շարժվեցիր, որպեսզի շարժվես խոսքի ժամանակ, որպեսզի կպնես, բժշկես, խոսք տաս, վերականգնես ամեն քայքայված փոխհարաբերություն, ամեն կոտրված փոխհարաբերություն քո հետ, թող այսօր Աստծո ներկայությունը, որի մեջ կա Աստծո փառքն ու զորությունը, սոսինձի պես վերականգնի ամեն փոխհարաբերություն քո հետ Տեր, թող այսօր ամեն մեկը, որ քո ներկայության մեջ է, վերականգնվի, կանգնի ոտքերի վրա, ու տեսնի, որ դու ես իրա կարիքը, ու տեսնի, որ ինքը քո կարիքը ունի, քո այդ փոխհարաբերության, քո այդ ժամանակ անցկացնելու, հալելույա, մենք քո կարիքը ունենք Տեր, դա այնքան բացահայտ է, մենք չենք կարա այնքան աճենք, որ էլ քո կարիքը չունենանք Տեր, մենք չենք կարա այնքան հայտնություններով լցվենք, որ էլ կարիքը չունենանք Տեր, հակառակը, ինչքան մոտենում ենք քեզ, ինչքան աճում ենք, ինչքան բացվում է մեզ քո շնորհքի խոսքը, այդքան հասկանում ենք, որ մենք քո կարիքը ունենք Տեր, որ մենք առանց քեզ ոչինչ ենք ու ոչինչ չենք կարող անել Տեր, բայց քո հետ միասին մենք կարող ենք ամեն բան, հալելույա, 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 եկեղեցի, գիտենք ինչ էի զգում աղոթքի ժամանակ մանավանդ երիտասարդների մոտ, ու այդ վերջին օրերի խապկանքն է, սուտը, որ թշնամին փորձում եմ մտցնի եկեղեցի Աստծո զավակների մեջ, կարող եք նստել կարճ ժամանակով, մի գուցե մի օր խոսեմ, եթե Տերը խոսք տա այդ մասին, բայց այս սուտը էս է, որ Հիսուսը բավական չի, ինքը հերիք չի, քեզ էլի բան է պետք, որ ինքը այն ամենը չի, ինչի կարիքը դու ունես, որ ինքը քո բաժակի բաժինը չի, որ քո կենտրոնացումը չպիտի ինքը լինի, նաև ինքը, ու այսօր թշնամին ուզում է Հիսուսին կենտրոնից հանի, ինչով ուզում ես լցրա այդ տեղը, այդ տեղը դատար կամնա, եկեղեցու կենտրոնը Հիսուսն է, հրաշքը չի, հրաշքը չի, քո կողքինը չի, ինչ-որ մեկին տեսնելը չի, ինչ-որ մեկի հակածը տեսնելը չի, Հիսուսն է, կենտրոնում Հիսուսն է, կենտրոնից հանես Հիսուսին ամեն բան խառնվում է իրար, սիրելի երիտասարդներ, եթե հանել եք Հիսուսին կենտրոնից ու կենտրոնացել եք ուրիշ բաների վրա, փողի, կարիերայի, լավ բաներ ասեմ, հրաշքի, իրար այդ փոխհարաբերության, բժշկության, դա վտանգավոր է, մեր կենտրոնացումը պիտի պահենք միայն Հիսուսի վրա,
հովճան կլինի իմ կենտրոնացումը համ Հիսուսի վրա պահեմ, համ էլ ձեռի հետ ունենց լավ երազանքներ ունեմ, բայց առանց իրա, միատ ունենց լավ հետաքրքիր բան է էլի երազանքս, սպիտակ նիվով, բայց Հիսուսը չկա այնտեղ, վտանգավոր է։ Երբ որ կենտրոնում Հիսուսն է, ու ամեն բան պատտվում է իր շուրջը, դա նորմալ է։ Բայց օր առ օր, տարի տարվա վրա, դա մի օր չի լինում, այդ միանգամից չի լինում, որ քո կենտրոնացումը Հիսուսից ընկնում է ինչ որ մի բանի վրա, կապ չունի ինչի, կարիերա, աշխատանք, ընկեր, ընկերուհի, ընտանիք, ինչ ուզում ես դիր, եկեղեցի նույնիսկ, հրաշք, ինչ փող, գործ, ինչ ուզում ես դիր, դա տարիների ընթացքում, քարքարի վրա, թշնամին կառուցում է պարիսպ քո ներսում, այդ պարիսպի կենտրոնում, եթե Հիսուսը չի կապչունի ինչնա, կապչունի ինչնա, դուք ասես, բա որ լավ բանա, քայքայի չա, եթե կենտրոնում Հիսուսը չի, իսկ են ինչ-որ կառուցում ա Սատանան, հաստատ իմացի դրա կենտրոնում Հիսուսը չի, ու Պողոս Առաքել ասում ա, որ մենք հոգով բերդեր ենք քանդում, ինքը 10 տարի կառուցում ա, 5 տարի, կառուցում, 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 կառուցում ու քո ուշադրությունը Հիսուսից կա, էլի Հիսուսը կա քո կյանքում, բայց կենտրոնից դառնում է աքսեսուար։ Գիտեք ինչ է աքսեսուարը։ Հեռախոսի կողքից մի հատ փիսիկ կախած, այս շալվարի ստեղից մի հատ ինչ որ, չգիտեմ, բրիլոկ, ինքը դառնում է աքսեսուար։ Կա քո կյանքում Հիսուսը, այո, այնտեղ, միտեղ, շփվում ես իր հետ, այո, իհարկե, եկեղեցում, ժամը 2-ից 3-ը։ Տերը մի րոպեում քանդում ա բերդեր իր խոսքի ու իր հոգու միջոցով, որտև ինքը նախանձավոր Աստված ա, ինքը իր տեղը ոչ մեկին չի տա, ու եթե դու փոխել ես, ինքը ուզում ա այդ գահը հետ, իսկ դու ուզում ես այդ գահը իրան հետ տաս, որպեսզի քո կյանքի կենտրոնում բացի Հիսուսից ոչինչ չլինի, մի քանի հոգի ուզում ենք, ինչ լավ ա, իսկ մնացածը հլը մտածում են, կարող ա կարիերան ավելի կարևոր ա, կարող ա փողը, փառքը, ցանկացած մեկը, ցանկացած բան, բացի Հիսուսից, երբ որ հայտնվում ա քո կյանքի կենտրոնում, դա վտանգավոր ա։ Ես ուզում եմ մենք կանգնենք, ուղղակի աղոթքի ժամանակ զգացի ներսումս, եթե նկատել եք, մեր մոտ երկրպագությունը մարգարյական ա, հա, մենք տենց քառակուսի չենք, տեղում կանգնած ոչինչ չենք անում, չէ, երբ որ Տերը խոսք ա տալիս, խոսում ենք, ծառայում ենք իրար, ու 1, 2, 3 ու հասկացա, որ ինչ-որ բան կատարվել ա սուժորդի հետ, կենտրոնացումը գնացել ա, երբ որ եկեղեցու կենտրոնացումը Հիսուսից գնում ա ցանկացած ուրիշ տեղ, ցանկացած, դա վտանգավոր ա։ Դուք ասես, բա մեր եկեղեցում հրաշքներ ա լինում, հովիվ 8 անգամ ոտը աճե, շատ լավ ա, ու գիտեք դա ինչի ա, որտև մեր կենտրոնացումը հրաշքի վրա չի, Հիսուսի վրա ա, հենց մեր կենտրոնացումը լինի հրաշքի վրա, հրաշքները կկանգնեն, նայեք եկեղեցիները, կանգնած ա հրաշքները, ինչի, որտև կենտրոնացումը արդեն հրաշքի վրա ա։ Եթե դու քո կենտրոնացումը
փոխել ես Հիսուսից ինչ որ բանի կամ մեկի վրա, այսօր մենք կարիք ունենք իրար հետ աղոթք անենք, ասենք Տեր, դու ես մեր կյանքի կենտրոնը, քո հետ անցկացրած ժամանակը, ես եկեղեցի չեմ գալիս ինչ որ մեկի համար, ինչքան էլ ինքը իմ համար թանկա, ես քո համար եմ գալիս, որ քո հետ շփվեմ, որ քեզ վայելեմ, ես չեմ ապրում իմ կյանքը, իմ օրերը սենց ուղակի, հետ ես նայում ու ոչինչ չարեցիր, ու աչքի դեմ այդ Facebook-ի զնակն ամենա, կապուտ մեջը ֆ, ինչ արեցիր այսօր, ոչ մի բան, ոչինչ, ու հետ օրվա մեջ ես չունեմ ժամանակո հետ Տեր, ուրեմն իրականում եկեք անկեղծ լինենք, ինչ որ տեղ է գնացել եկեղեցին, հա, ինչ որ տեղ ենք մենք հայտնվել, որ կենտրոնում էլ Հիսուսը չի, ու հանի Հիսուսին ինչ լավ բան ուզում ես դիր կենտրոնում, կան ամուսիններ, ընկեր, ընկերուհիներ, մենք ուզում ենք, որ մենք լինենք մեր կնոջ կյանքի կենտրոնում ու ինքը մեր, տենց հա թե չէ, թե չէ, թե չէ զուզում, թե զում ես համ դու համ էլ Գագոն, համ դու համ էլ Քիսոն, ու մենք նախանձավոր ենք, ընկեր ու ընկերուհի իրանք ուզում են իրանք լինեն իրար կյանքի կենտրոնում, ու Հիսուսը որպես եկեղեցու փեսա չի ուզում, որ ինչ որ բանք ու ուշադրությունը շեղի իրանից, ու ինքը նախանձոտ Աստվածա, ու ինքը քո կյանքի կենտրոնացումը կբերի իրա վրա, միգուցե դու շարունակես անելեն ինչ որ անում էիր կենտրոնացումը Քրիստոսի վրա պայելով, միգուցե դու դադարես որոշ բաներ անել, որտև չես կարա կենտրոնացումդ Քրիստոսի վրա պահես ու շարունակես տանել, կաղոթես իմ հետ, թե մենակ ես աղոթեմ, եկեք իրար հետ աղոթենք, եկեք կանգնենք, խոնարենք մեր գլուխները մեր փեսայի առաջ, մենք հարսնենք, ինքը փեսանա, ու ինքը իր սերը ապացուցելա, ու մենք կարիք ունենք մեզ հնազանդացնել իրան, Տեր Հիսուս, եկեղեցու գլուխ, եկեղեցու կենտրոն մեր փեսա, մենք որպես հարս գալիս ենք քո առաջ Տեր, ու ասում ենք, խնդրում ենք ներողություն Տեր, մենք խնդրում ենք, որ քո արյունը մաքրի մեզ Տեր, որ քեզ կենտրոնից հեռացրել ենք, ես խնդրում եմ Տեր ներողություն Հայաստանի եկեղեցու համար, բոլոր իմ քույր եղբայրների համար Տեր, բոլոր հարանվանությունների Տեր, ասում եմ ների մեզ Տեր, որ մենք քեզ հանել ենք կենտրոնից, տեղում դրել ենք հագուստ, շոու, հրաշք, լույսեր, մեր պարգևը, խարիզմա, բայց ոչ քեզ Տեր, ներիր քո հարսին Տեր, մենք ուզում ենք վերականգնենք քո հետ փոխհարաբերությունը Տեր, մենք ուզում ենք դու լինես կենտրոնում Տեր, մեր կյանքի կենտրոնում Տեր, եկեղեցու կենտրոնում Տեր, ու մեր կենտրոնացումը լինի քո վրա, ոչ թե ինչ-որ երևույթի, ոչ թե քեզանից ինչ-որ բան առնելու կամ քեզանով ինչ-որ բան անելու վրա, այլ քո վրա, քո այդ փոխհարաբերության վրա, քո ներկայության վրա, քո խոսքի վրա, ու այդ լինի այն ամեն ինչի վրա մեր կենտրոնացումն է Տեր, ու մնացածը լինեն աքսեսուարներ, հալելույա, եթե դու իմ հետ համաձայն ես,
կարաս ասես ամեն։